Շրայլություն է մեզ համար ժողովուրդ ապրել եւ չսիրել իրար։ Մենք գաղափարների տարբերություն կունենանք բոլորս քաղաքում, գյուղում, ավանում, դպրոցում, ամենուր կունենան փողոցում, խանութում, ամենուր կունենան այդ գաղափարների տարբերություն եւ պետք է ունենան դրան։ Բայց գաղափարների տարբերության միջոցով ատելություն չեն կարող ունենալ։ Դա մեզ համար չափից շատ է։ Մի քանի մետր է ընդամենը մեր սահմանը դեպի դուրս։ Էլ չեմ ասում մեր հոգու սահմանը, որքան մոտ է աստծուն։ Եվ ես խնդրում եմ, հրավիրում բոլոր նրանց, ովքեր մեր կյանքին մասնակից են լինելու, թող սիրով մասնակից լինեն, սիրով մրցակից լինեն, ատելությունը մեր տանը տեղ չունի, եւ մենք անհանդուրժող ենք լինելու բոլոր նրանց նկատմամբ, ովքեր այդ մտքով ոտ գործեցին այս թեմի տարածությունից։